Այս ակցիայի երեք ավականու նիստում ես եւ Բայանա Երիազարյանը բարձրացնեցինք ապօրինի շինությունների վերաբերյալ։ Ուզում եմ տեղեկացնել, որ այսօրվանից Մարքայան 18 հասցեում արդեն 1 ապօրինի շինություն քանդվել է եւ հիմա գտնվում ենք Ֆուչիկ եւ Մարքայան խաչմերուկում եւ այս տարածքում գտնվող հերթականության բոլոր շինությունները, ինչպես տեսնում եք, քանդվում են։ Եվ առհասարակ այսօրվանից սկսած բոլոր ապօրինի շինություններին լինելու ենք հետևողական, որպեսզի բոլորը այլևս չհանդգնեն ինքնակամ շինություններ կառուցել։ Ուզում եմ տեսնեք, որ ամբողջապես քանդվում է ամբողջ տարածքը, ամբողջ շինությունը։ Եվ Մարքարյան 18 հասեում գտնվող շինության քանդման տեսանյութը ես քիչ ուշ կտեղադրեմ։ Վարչական շրջաններում հերթականությամբ սկսվելու է։ Բոլոր վարչական շրջաններում Մարքարյան Խաչմերուկում հենց առաջի շինությունն է քանդվում։ Այստեղ ոստիկաններն են հավաքվել, որպեսզի հասարակական կահեն
Մարգարյան 18 հասեմ, երբ որ գտնվում էինք եւ քանդում էին շինությունը, արևանները իջել էին բակ եւ ուրախանում էին, որ վերջապես այսուհետ անօրինությունը պետք է դադարեցվի եւ բոլոր նրանք, ովքեր կփորձեն ապօրինի գործեր ձեռնարկել, կկասեցվի եւ կկանխվի։ Կարծում եմ հիմա շատ աջակնյակցիներ արդեն շատ երջանիկ են, որովհետև այստեղ իսկապես այս մի փողոցի վրա գոնե 3-4 նման կառույցներ գոյություն ունեն ինքնական, որոնք վերջին մի քանի օրերի ընթացքում են հայտնվել, կառուցվել, եւ կառուցումը սկսել են գիշերը, մտածելով, որ իհարկե դա մարդկային աչքը չի տեսանելի չի լինի, բայց այսուհետ այն փոխվատե մանդատը, որը հանրությունը վստահեց քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, պետք է դրվի ի գործ։ Սիրելի երևանցիներ, սիրելի աջափնյակցիներ, քանի որ ամբողջ գործընթացը բոլոր շինությունների քանդման հնարավոր չէ լայվ մտնել եւ ցույց տալ, ես քիչ ուշ ամբողջապես ընդհանուր նկարները կտեղադրեմ, որպեսզի դուք տեսնեք, թե որ հասցեում ինչ կառույց է քանդվել։